Բարելցես, ես Յուրա Գանջալյանն եմ, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում արդեն 30 տարի ինչ դասավանդում եմ անգլերեն։ Եվ այսօր այս արտակարգ իրավիճակում, որը ստեղծվել է մեր հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում, եւ մարդիկ ստիպված արդեն տանն են, չեն աշխատում, շատ երկրներում դադարեցվել են աշխատանքները, բայց այստեղ մի շատ մեծ մի բան կա, որը պետք է անպայման շարունակել, դա մեր երեխաների կրթության շարունակականությունն է, որը հիմա պետք է կատարվի տանը։ Աշխարհի տարբեր երկրներում հիմա այն կարծիքն է, որ պետք է կատարվի այդ կրթությունը առցանց կամ հեռավար, եւ երկու իրարամերժ կարծիքներ են ստեղծվել. արդյոք պետք է կատարել այդ կրթությունը առցանց, թե հեռավար։ Դա մեծ տարբերություն կա դրանց միջև։ Առցանց կրթությունը այն է, որ պետք է միանգամից online կատարվի տարբեր տեսակի համակարգչային ծրագրերով, ինչ որ մի ժամի նշանակված ժամի, ինչ որ մի առարկայի գծով մի ուսուցիչ առցանց դաս է կազմակերպում, եւ այդ իր դասարանի աշակերտները այդ ժամին տանը նստած համակարգիչների առաջ նստած մասնակցում են դասին, բայց դա առկա ուսումնական պարապմունքների շատ վատ կրկնությունն է։ Ինչու է վատ? Որովհետև ընդունված այդ առկա ուսուցման ժամանակ մեծ մասամբ այսպեսի հարց է տրվում ուսուցիչների կողմից. Ով կարող է ասել, կամ որևէ մեկը կարող է պատասխանել այս հարցին? Ուսովորաբար միշտ նույն ձեռքերն են բարձրանում, ասենք 2-3-4 շատ շուտ արագ մտածող սովորողներ բարձրացնում են իրենց ձեռքերը եւ պատասխանում են այդ հարցին, իսկ դասարանի մոտ 80%-ը դուր է մնում եւ այդպես շարունակ, մինչեւ ուսուցիչը հատկապես իրեն հարցնում է, նա արդեն իր մոտ ստեղծվել է այդ դուր մնալու, չխոսելու այդ հոգեբանությունը, իր համար դժվար է արտահայտվելը։ Դա առկա ուսուցման դժվարություններից մեկն է, որը խանգարում է, մեծապես խանգարում է հասնել մանկավարժության գերխնդրին։ Յուրաքանչյուր մանկավարժ, բոլորը գիտեն, որ մանկավարժության գերխնդիրը ցանկացած երեխայի դեռահասի պատանու ներուժը բացահայտելն է, իսկ այդ ներուժը չի կարող բացահայտվել այդ պայմաններում, երբ որ անընդհատ նախապատվություն է տրվում արագ մտածող, այնպիսի հարցեր են տալի ու այնպիսի իրավիճակ է ստեղծվում, որ շահում է միշտ արագ մտածող երեխան, իսկ այն մյուսները, ովքեր չեն կարողանում արագ մտածել, ովքերում ենթադրենք թվացյալ ակադեմիական ընդունակությունները ավելի քիչ են, բայց միգուցե նրանք շատ ավելի մեծ արդյունքի կհասնեին, եթե նրանց ժամանակ տրվեր։ Եվ ահա Պենսիլվանիա նահանգի երկու ուսուցիչ փորձարկումներ են արել իրենց դասարաններում, նրանք երբեք այդ հարցը չեն տալիս, ով կարող է պատասխանել։ Նրանք հարցը գրում են գրատախտակում վրա, կամ ինչպես մեր կրթահամալիրում է ընդունված, կարող են համակարգչի մեջ այդ մուտքագրել հարցը, եւ ազատ են երեխաները այդ պահին, այդ սովորողները այդ դասի ժամանակ ազատ են, հանգիստ մտածում են, մեկը կարող է մի 2-3 րոպեին ընթացքում այդ հարցին պատասխանել, մյուսները ավելի երկար, բայց բոլորի կարծիքները գրվում են, բոլորը գրում են, իրենց պատասխանները տալիս են, մեկը մի քիչ ավելի ուշ, չէ՞ որ արագությունը, յուրաքանչյուր սովորողի մտածելու արագությունը տարբեր է, եւ պետք չի այնպեսի իրավիճակ ստեղծել, որ մի շահեկան լինի այդ արագ մտածողը, ոչ, միգուցե դանդաղ մտածողը ավելի լավ մտքեր կարող ասի, եթե մի քիչ իրեն ժամանակ տա։ Ահա հիմա այդ հեռավար կրթությունը տալիս է այդ հնարավորությունը։ Հետո մի առավելություն ևս,
դարեր շարունակ երևի մեծ մասամբ այդ մանկավարության գերխնդիրը երեխայի դեռահասի պատանու ներուժի բացահայտումը միշտ եղել է, այն կարծիքն է եղել պետք է դրված լինի դպրոցի ուսերին։ Ինքն դա սխալ է։ Ծնողները առավոտից շատ ծնողներ եւ հայրը եւ մայրը հիմիկվա արդեն ժամանակակից ընտանիքներում աշխատում են եւ գալիս են այն ժամանակ, երբ որ արդեն պետք է ընտրել եւ քնել։ Ժամանակ չկա երեխաների հետ զբաղվելու։ Հիմա այնպիսի մի իրավիճակ է ստեղծվել, որ կորոնավիրուսի համավարակի պատճառով բոլորը տանն են։ Եվ ահա ստեղծվել է մի բացառիկ հնարավորություն, որ ծնողները մասնակցեն, մասնակիցը լինեն այդ իրենց երեխայի, իրենց աշխարհում իրենց ամենաթանկ էակի ներուժի բացահայտմանը։ Եվ դա այս կորոնավիրուսն է տալիս, չկա չարիք առանց բարիքի։ Կորոնավիրուսը տվել է այդ առիթը, որպեսզի յուրաքանչյուր ծնող զբաղվի իր երեխայի կրթությամբ։ Եվ մեր կրթահամալիրում հիմա արդեն մեծ շարժում է սկսվել ընտանեկան նախագծեր։ Տարբեր առարկաներից ամսի առաջադրանքներ են տալիս, որ ծնողն ու աշակերտը միասին, ծնողն ու սովորողները միասին կրթությամբ են զբաղված։ Դա խոսում են, եթե գրականություն է, իրար հետ խոսում են, քննարկում են, հետո երբ իրեն հարմար է սովորողին, գրում են, առաջադրանքը կատարում են, արդեն քննարկումից հետո, իրեն ծնողներից հետո, իրեն։ Եվ օտար լեզու սովորելու ընթացքում էլ տարբեր կրթական աշճաններում մայրերը կամ հայրերը մեծ մասամբ փիմիկվա, ասենք ծնողները, ովքեր ունեն դպրոցահասակ երեխաներ, իրենք 90-ականների դպրոցահասակներն են եղել, որոնք մեծ մասամբ այդ ժամանակ սկսվեց օտար լեզվով, ասի տվյալ դեպքում անգլերենով, քննություններ տալ տարբեր ընդունելության քննություններին, և 90-ականներից սկսվեց այդ օտար լեզվի նկատմամբ մեծ հետաքրությունը։ Եվ հիմա այնպես է ստացվել, որ այժմյան ծնողներից շատ շատերը գիտեն անգլերեն։ Իրանք կարող են երեխաների հետ, իրենց ընտանիքում տարբեր կրթական, ասենք հաղորդակցական թեմաներով զրույցներ ունենալ հենց անգլերենով։ Ուսուցիչը կարող է գրել այդ սցենարը, ենթադրենք դպրոց պարտեզի կրծեր դպրոցի սովորողը, ուսուցիչը գրում է սցենարը անգլերեն, անպայման չի որևէ դասագրքի տեքստ հանձնարարվի սովորողին ինչ-որ պատմել սովորել, դե մեր դասավանդողները այդպես չեն էլ անում, մեծ մասամբ ստեղծագործական դաս առաջադրանքներ են տրվում, և այդ ստեղծագործականը նաև որ պետք է կարծիք արտահայտել, պետք է տարբեր իրարամեջ կարծիքներ հարուցող բանավեճեր անել, բանավեճերի մասնակցել։ Հիմա ինչ խոսքը վերաբերում, ես սկսեցի կրթական առաջին աստիճանից, կրծեր դպրոցից, տարբեր ընտանեկան նախագծեր են հիմա իրականացում ծնողների հետ միասին։ Նույնն է նաև միջին դպրոցի սովորողների հետ։ Եթե դուք նայեք մեր msk.am այդ կայքը, կտեսնեք մեր որքան կենթանի է մեր կայքը տարբեր ընտանեկան նախագծերով, ինչպես են ծնողները մասնակցում իրենց երեխաների կրթությամբ, ու անընդհատ տանը լինելով ծնողը անընդհատ երկար ժամանակ այսպիսի առիթ երբեք չի ստեղծել, որ ծնողը երկար խոսի, շփվի իր երեխայի հետ, ձեզ ամբողջ օրը, ընդ որում մի քանի օր շարունակ, կարող է մի ամիս շարունակ, դա մեծ առավելություն է տալիս երեխայի զարգացմանը։ Բոլորդ էլ հասկանում եք, որ ծնողի խոսքը, ծնողի վարքը, ամեն ինչը վարակիչ է երեխայի համար, ու դրա համար
ընտանեկան նախագծերը շատ կարևորվում են։ Եվ մի վերջերս մի ուսումնասիրություն են կատարել Կանզաս նահանգում Ամերիկայի, որ ինչպես կարելի է շարունակել կրթությունը տանը, Թոմաս Թոչ և Բրետ Ռաֆբերգեր։ Իրանք այնպիսի ուսումնասիրություն են կատարել, որ ինչպես կարելի է շարունակել կրթությունը տանը, նրանք նույնպես այն կարծիքին են, որ պետք չի կրթությունը շարունակել, ասենք, online, առցանց, այլ պետք նրանք ավելի այն կարծիքին են, որ պետք է հեռավար և շատ նոր բարդ առաջադրանքներ չտրվեն, առանց այն էլ լարված դրությունը Ամերիկայում, տարբեր երկրներում։ Մի քիչ հանգստացել են այն առումով, որ անընդհատ իրանց ստիպում էին ինչ-որ մի ժամանակ պատրաստել իրենց սովորողներին, ինչ-որ մի պահի քննություն տալու համար։ Հիմա նրանք հանգիստ են ու ավելի իրանք խոստովանում են, ես կարդում եմ տարբեր անգլալեզու ամսագրեր, նրանք խոստովանում են, որ հիմա կրթությունը ավելի հանգիստ ու ավելի ոչ լարված իրական կրթություն է գնում։ Եվ ես նույնպես այդ կարծիքին եմ, որ մենք պետք է օգտվենք այս առիթից, այս հնարավորությունից, մեր զբաղվենք մեր երեխաների կրթությամբ և դասավանդողները, ուսուցիչները և ծնողները միասին համագործակցելով կարողանան բացահայտել իրենց երեխայի, իրենց սովորողների ներուժը, բացահայտեն, որը շատ կարևոր է իրենց ամբողջ ապագա կյանքի համար։ Այս սա է ուզում ասել։ Ցտեսություն։